Բարի լույս, ուղիղ եթերում աշխատանքն է սկսում ժամը լրատվականը։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ բանակցությունների ավարտի մասին հայտարարությունն է ողջունել Ֆրանսիայի նախագահը։ Իր հայտարարության մեջ ասել է, որ հիմա Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ խաղաղության պայմանագրի ստորագրման համար որևէ խոչընդոտ չի մնացել, ինչը պետք է ճանապարհ հարթի Հարավային Կովկասում կայուն խաղաղության համար։ Ազատել Բաքվում պահվող հայերին Եվրոպան է պահանջում։ Հրատապ բանաձևը ձայների ճնշող մեծամասնությամբ Եվրոպական խորհրդարանը ընդունեց։ Քվեարկությանը նախորդած քննարկման ընթացքում եվրապատգամավորները կոշտ ելույթներով ոչնչացրին Ալիևի ռեժիմը։ Բաքվի ռազմական դատարանը խայտառակվեց Եվրախորհրդարանում։ Սխալ թարգմանություններից մինչև խոշտանգումներ Բաքվի անօրինությունները ջրի երես դուրս եկան։ Առավոտյան թողարկման համար նախատեսել ենք այսքանը, հետևեք լրատվությանը նաև ժամը 12-ին կհանդիպենք։ Այս և այլ թեմաների մասին առաջիկա րոպեներին բարի կեսօր, դուք դիտում եք ժամը։ Այս ժամի համար այսքանը, հետևեք լրատվության, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մնացեք խաղաղությամբ։ Բարի օր, հարգելի հեռուստադիտող, Արմենիայի ուղիղ եթերում աշխատում է ժամը լրատվականը, ես Հայկ Նավասարդյանն եմ։ Եվ այսպես օրվա գլխավոր Այսքան այս ժամին, իսկ օրվա գլխավոր ժամին արդեն սպասեք ուղիղ 20-ին կհանդիպենք։